Իհարկե Գերմանիայի մասին կարելի է երկար խոսել, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ պատմական որոշակի իրադարձություններից ելնելով Գերմանիայի պատմության վերջին 1871 թվականից հետո, երբ որ միասնական Գերմանիա ստեղծվեց, այդ ժամանակաշրջանի ամենանշանակալի իրադարձությունը տնտեսական առումով երկրորդ համաշխարհային պատերազմից հետո տեղի ունեցող իրադարձությունն է։ Պատմական առումով այն ինչ որ տեղի ունեցել Գերմանիայի այդ 1871 թվականից հետո Բիսմարկի ժամանակաշրջանից հետո, երբ միասնական Գերմանիա ստեղծվեց, իհարկե շատ դեպքեր կան, որոնք կարելի է ներկայացնել, պատմել, հասկանալի է մենք բոլորս էլ տեսել ենք կամ գիտենք, թե Գերմանիան ինչպիսի երկու ավերիչ պատերազմերի հեղինակ եղավ առաջին և երկրորդ համաշխարհային պատերազմերի, բայց բոլոր դեպքերում տնտեսական առումով շատ ավելի հետաքրքիր է, թե ինչպես Գերմանիան կարողացավ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո շատ արագ վերականգնել իր տնտեսական հզորությունը և դառնալ մինչ օրս Եվրոպայի համար առաջին երկիրը, իսկ համաշխարհային տնտեսության մեջ երկար ժամանակ երկրորդն էր, հետո երրորդը, հիմա չորրորդը։ Առաջինը Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Չինաստան, Ճապոնիա։ Համախառն ներքին արդյունքը 3 տրիլիոն 840 միլիարդ դոլար, ազգաբնակչությունը 80 միլիոնից մի քիչ ավել, մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքը 45,000, ինչ եմ այս թվերը նշում, որովհետև բոլոր դեպքերում, որպեսզի կարողանանք երկրի հզորությունը գնահատել, պետք է ընդհանրապես իր ամբողջական արդյունքի բացարձակ մեծության մասին գաղափար ունենանք։ Իհարկե, որպեսզի համեմատական լինի, Ամերիկայի Միացյալ Նահանգների համախառն ներքին արդյունքը 21 տրիլիոն է, նորից եմ կրկնում, Գերմանիան 3.8, բայց կարծում եմ դա կարևոր չի, կարևորը նաև, որ 1945 թվականի երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այնպիսի մի իրադրություն ստեղծվեց Գերմանիայում, որ ոչ միայն ապարտվող էր պատերազմի ժամանակ, այլ նաև պատերազմից դուրս եկավ ահռելի կորուստներով։ Ահռելի կորուստներով մարդկային, պաշտոնականին 7 միլիոն զոհ մարդկային, տնտեսական առումով կարելի ասել ոչինչ այլևս չկար, սոցիալական առումով որևիցե հարաբերություններ չկար, հոգեբանական առումով կոտրված, բարոյազրկված ժողովուրդ, և այս պայմաններում պետք էր Գերմանիան կարողանար Գերմանիան և գերմանացիները ուժ գտնեին, որպեսզի շարունակեին իրենց գոյատևումը, և ոչ միայն շարունակեին գոյատևումը, այլ կարողանային նաև իրենց տեղը վերագտնել աշխարհում։ Սա շատ դժվար, համարյա անլուծելի խնդիր էր այն ժամանակների համար, ասեմ, որ Գերմանիան իհարկե մեկ անգամ եւս այդպիսի իրավիճակում հայտնվել էր առաջին համաշխարհային պատերազմից հետո, և առաջին համաշխարհային պատերազմից հետո կորցնելով ամեն ինչ, 1920-22 թվականին նորից վերականգնեցին իրենց պետականությունը, բայց արդեն այս սահմաններում, այլ հնարավորություններով, ահռելի ռեսուրսների կորուստներով, և պատահական չէ, որ երկրորդ համաշխարհային պատերազմի հենց դրդապատճառներից մեկը այդ ռևանշիստական մոտեցումներ, որով Գերմանիա նորից ուզում էր դառնալ համաշխարհային առաջատար երկրներից մեկը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այլևս ռևանշիստական այդ ձգտումները չկար, առավելևս, որ այն երկրները, ովքեր համաձայնագիր էին ստորագրել Գերմանիայի հետ, այնպիսի պայմաններ էին պարտադրել Գերմանիան, որ նրա մասին նույնիսկ մտածել չէր կարելի։ Եվ իրականությունը կայանում էր հետևյալում, որ 46 թվականից հետո անորոշությունը այն աստիճանի էր, որ մարդիկ փախնում էին երկրից, այն տեղերից, որտեղ որ Գերմանիան իր տարածքները զիջել էր, այդ մարդկանց ուղղակի տեղահանում էին և պարտադրում էին գալ դեպի Գերմանիա, բայց մարդիկ գալով Գերմանիա տեսնում էին, որ այնտեղ անելիք չկա, ուղղակի անելիք չկար։ Եվ այդ ժամանակ էր, որ հայտնվեց մի մարդ, Լյուդվիգ Էրհարդ անուն ազգանունով, որը գիտնական էր, գիտական շրջանակներից էր, որը այդ տարիներին աշխատում էր Բավարիայում և հանդիսանում էր արդեն Բավարիայի տնտեսական շրջանի էկոնոմիկայի նախարարը, և հետագայում նշանակվեց Արևմտյան երկրների կողմի գրավյալ տարածքների պատասխանատուի գրասենյակի տնտեսական հարցերով պատասխանատուի պաշտոնը։ Դա 48 թվականն էր։ Եվ Էրհարդ ուղղակի իր գիտական պատկերացումներով մտավ խաղի մեջ, այսպես կարող եմ ասել, և սկսեց իրականացնել այն, ինչ հետագայում կոչվեց արդեն Գերմանիայի տնտեսական հրաշք։
Գերմանիայի տնտեսական հրաշք այն պատճառով, որ 1949 թվականից, երբ որ ձևավորվեց արևմտյան Գերմանիան, այդ այն ժամանակաշրջանն էր, երբ որ արդեն սառը պատերազմի հոտը գալիս էր, եւ կարծես թե արդեն սառը պատերազմը իր ազդեցություններ ունենում պատերազմի ժամանակ իրար դաշնակցած երկրների հարաբերություններին, ես նկատում եմ խորհրդային միություն եւ մնացած երկրներ, եւ 49 թվականին արդեն երկու Գերմանիա ձևավորվեց, արևելյան եւ արևմտյան։ Արևելյանը հետագայում դեմոկրատական Գերմանիա, Բեռլին մայրաքաղաքով, արևմտյանը պարզապես Գերմանիայի ֆեդերատիվ հանրապետություն, Բոն մայրաքաղաքով։ Եվ 49 թվականին, երբ որ ընտրություններ արեցին եւ քրիստոնյա դեմոկրատները հաղթանակ տարան եւ Ադենաուերը ձևավորեց կառավարություն, այդ կառավարությունում էկոնոմիկայի նախարար Էրհարտը իհարկե։ Եվ այդ ժամանակից սկսած Գերմանիան մինչեւ 60-ականների վերջը միայն տնտեսական դրական ցուցանիշներ էր ցույց տալիս եւ դա էր պատճառը, որ ինքը կարողացավ շատ արագ արդեն 51 թվականին զարմանալի ձևով դառնում էր Եվրոպայի առաջին երկիր իր տնտեսական ցուցանիշներով։ Բայց ավելի կարևոր էր այն գաղափարները, որով առաջնորդվում էր Էրհարթը, իսկ դրանք հիմնականում ազատական գաղափարներ էին, եւ պատահական չէ, որ Էրհարթը այսպիսի գնահատական էր տալիս ազատությանը բնորոշելուց. ես ազատությունը համարում եմ միասնական ու անբաժանելի ամբողջություն։ Իմ հասկացողությամբ քաղաքական եւ տնտեսական ազատությունը եւ մարդու ազատությունը ընդհանրապես կազմում են բարդ միասնություն։ Անիմաստ է այստեղ մի մասը փոքել, որպեսզի չփլվի մյուսը, մնացած ամբողջը։ Սա ամբողջ իր գաղափարախոսությունն էր, որ հետագայում նա իրականացրեց իր տնտեսական քաղաքականության ժամանակ։ Իհարկե, այդ գաղափարներն իրականացնելը հեշտ չէր, այդ գաղափարներն իրականացնելը դժվար էր, ավելին ասեմ ձեզ, որ այն ժամանակ շատ տարածված էր, այսպես բառնել ասեմ, պոպուլիստական էր քենսական ուղղությունը տնտեսագիտության մեջ, որի պետության ներկայությունը շատ մեծ էր, եւ քենսականությունը արդեն տիրող էր դարեր տնտեսագիտության մեջ, որովհետև 29-ից 33 թվականի այդ ծանր տարիների մեծ դեպրեսիայի տարիներին հենց քենսի գաղափարախոսությունը օգտագործվեց տարբեր երկրներում, երբ պետությունը սկսեց մասնակից դառնալ տնտեսության կառավարմանը, ղեկավարմանը, ինքը ակտիվ ավելի մեծ մասնակցություն ունեցավ տնտեսությանը, եւ այդ առումով, երբ որ հաղթահարվեց, բոլորը վերագրեցին, որ սա փրկիչ մի գաղափար է, որը պետք է օգտագործել։ Սակայն Էրհարթը գնաց այդ ճանապարհով, նա միշտ ճանապարհներ չընտրեց, ազատական ճանապարհը, որտեղ հիմնական գաղափարը կայանում է նրանում, որ պետության մասնակցությունը պետք է նվազագույն լինի եւ պետք է ամենից թողի շուկային ազատ ներերեցությանը, իհարկե, ինչպես նաեւ անտեսաների ձեռքի կանոնների իրականացմանը։ Բայց Էրհարթը ընտրեց երրորդ ճանապարհը, որը կոչվեց հետագայում իր ընտրած ուղին էլ այդպես կոչվեց, երրորդ ճանապարհ, որը այլ ձևով կոչվում է սոցիալական համերաշխության ճանապարհ։ Ինչ էր դրա էությունը։ Իհարկե, պետք են ազատականություն, ազատական բարեփոխումներ, պետք է շուկայական տնտեսություն, պետք են պետության մասնակցություն, բայց սահմանափակումներով, պետությունը պետք է ընդհանրապես կարգավորիչ դեր կատարի շուկայում, որպեսզի ընդհանուր կանոնները պահպանվեն, եւ ամենակարևորը, բացի դրանից, պետք է լինի սոցիալական պատասխանատվություն։ Այսինքն, ինչի համար պետք է արվեն այդ բարեփոխումները։ Դրանք արվում են միայն մարդու համար, մարդու բարեկեցության բարձրացման համար, եւ ոչ թե առանձին մարդկանց, առանձին մարդկանց խմբերի, այլ տվյալ երկրում կամ տվյալ միջավայրում գտնվող մարդկանց համար ամբողջությամբ։ Եվ սա Էրհարթի նորամուծությունն էր տնտեսական քաղաքականության մեջ, հետագայում այն անվանվեց սոցիալական շուկայական տնտեսություն։ Միջալուց ասեմ, որ մեր 95 թվականի սահմանադրության մեջ այդ գաղափարը կա, այսինքն մենք պետք է դա իրականացնենք, եւ սոցիալական պատասխանատվություն պետության կողմից դա էր հասկացվում։ Դա ավելորդ սոցիալական բերչ էր։ Ուղղակի դա ամբողջ տնտեսական քաղաքականության գաղափարն էր, որին պետք է ձգտեր ցանկացած պետություն։ Իհարկե, պետք է խոսել այն դժվարությունների մասին, որ կային 48 թվականին, 47, ինչու եմ ես առանձնացնում, որովհետև ես այս նյութերին ծանոթանալով այդ թվականների շատ նմանություն տեսա 90-ական թվականների Հայաստանի Հանրապետության տնտեսական վիճակին եւ այդ բարեփոխումներին, որովհետեւ մեր մոտ էր կար հիպերինֆլացիա, ինչպես այն ժամանակ, մեր մոտ էր կար ահռելի գործազրկություն, ինչպես 47-48 թվականին Գերմանիայում, մեր մոտ էր կային կարգավորվող գներ, այսինքն պետություններ սահմանում բոլոր տեսակի ծառայությունների, ապրանքների գները այդ նույն նկարի 90-ական թվականներին, եւ պետք է գտներ այն օղակը կամ այն կարևորագույն տեղը, որտեղից պետք է սկսվել բարեփոխումները։ Եվ Գերմանիայում 48 թվականին եւ Հայաստանում 90-ական թվականներին դա եղավ գների ազատականացումը։ Եվ Էրհարթը իհարկե հսկայական ճնշումների ենթարկվեց, նույնիսկ արևմտյան գոտու պատասխանատու ամերիկացին
դիտողություն արեց իր հարթին, որ այն քայլը, որ դուք արեցիք, դա 48 թվականի, եթե չեմ սխալում, հուլիս ամիսն էր։ Հա, մինչև այդ մի ավելի կարևոր քայլ արեց, որը էլի մեր մոտ էր կար։ Ինքը ֆինանսական կայունության համար նոր դրամական միավորը մցրեց Գերմանիայում։ Դա արդեն կոչվում էր գերմանական մարկ, որը տարբերվում էր ռեյխսմարկից, որը մինչ այդ արժեզրկված էր։ Մի այսպիսի իրավիճակ էլ ներկայացնեմ, շատ հետաքրքիր, որ մինչ այդ մարկի մցնելը, կայուն արժույթի մցնելը, երկրում բնամթերային փոխանակություն էր իրականացվում։ Ամենափոխանակելի ապրանքը ամերիկյան Camel սիգարետներ, ասենք կարելի էր 300 Camel սիգարետով մի հատ ժուկ տեսակի մեքենա առներ, կամ մեկ Camel սիգարետով կարելի 3 բուխանկա առներ։ Հայաստանի Հանրապետությունում էլ այդպիսի փոխանակային հարաբերություններ կար, այսինքն շուկայական հարաբերությունները վերացել են, և մենք նախնադար էինք վերադարձել։ Եվ երբ որ այդ մարկը մցվեց, մարկի հատուկ կուրս սահմանվեց, այսպես էր, 60 մարկը նախկին փոխանակվում էր նույն քանակությամբ։ Մարդիկ ամբողջ աշխատավարձը կարող էին ստանալ նոր մարկով, բայց եթե ունենային խնայողություններ, 21 տարբերությամբ էր փոխանակվում։ Մեր մոտ էլ այդպիսի բան կար, եթե մարդիկ հիշում են, թե ինչ քանակությամբ կարելի էր ռուբլին և դրամը փոխանակել։ Եվ դրանից 3 օր հետո, երբ որ գները ազատականացվեցին, հատուկ քննարկում եղավ, Էրխարդի խիստ քննադատեցին, նույնիսկ մտածում են, որ վերջ, Էրխարդին պետք է ազատեն աշխատանքից, բայց ի ուրախություն բոլորի, և այդ թվում նաև գերմանական ժողովրդի, ամերիկյան տարածքի ղեկավարը գտավ, որ բոլոր դեպքերում Էրխարդը ճիշտ քայլ է կատարել։ Եվ ամենահետաքրքիրը, մի քանի օրից պարզվեց, որ ամեն ինչ էր կա։ Մինչ այդ խանութները դատարկ էին, մինչ այդ ոչինչ աշխատանք չկար, գործարանները կանգնած էին, երթևեկություն չկար, մեքենաներ չկային։ Ուրեմն ընդամենը մի քանի հետո կյանքը աշխուժացավ։ Այսինքն ապրանքները հայտնվեցին շուկայում, աշխատողները սկսեցին փնտրել աշխատատեղեր, մարդիկ սկսեցին վերադառնալ Գերմանիա որոշակի ժամանակ հետո, կյանքը սկսեց արդեն ակտիվանալ, և ամենակարևորը, որ հայտնվեցին մարդիկ, որոնք ուզեցին ներդրումներ անել։ Այսինքն ընդամենը գների ազատականացումը բերեց նրան, որ այդ կարգավորող պետական ֆունկցիան, որը ճնշում էր բոլորին, և այս առումով մի հետաքրքիր դրվագ եմ ուզում ձեզ պատմել, 93 թվականի, երբ որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշեց ազատականացնել հացի գները։ Ես մասնակից էի այդ կառավարության լիստին, և շատ տպավորիչ էր ինձ համար այն ելույթները, որոնք ունենում էին նախկին, այսպես ասեմ, խորհրդային միության նամենկլատուրայի ներկայացուցիչները, լավ իմաստով, որոնք այդ ժամանակ կառավարության անդամներ էին, որոնց բացատրությունը հետևյալն էր. ինչպես կարելի է գները ազատականացնել, հացի գները կտեսնա, կթանկանա, մարդիկ պրոբլեմներ կունեն, և այլ, և այլ, բայց ազատական դիրքորոշում ունեցողներս մեր տեսակետին էինք, և ասենք, որ որոշումը ընդունված է և վերջ։ Եվ երբ որ հայտարարվեց գների ազատականացման հացի, պարզվեց, որ 20-25% մենք ավելի քիչ սկսեցինք սպառել հաց։ Մարդկանց մոտ արդեն այդ վախն էլ վերացավ, որ հացը չի լինի։ Մարդիկ տեսան, որ հացի որակ ավելացավ, գինը ընկավ, այսինքն շուկան իր խնդիրը լուծեց։ Այդ տեղը, որ անտեսանելի ձեռքը ոչ ոք չէր կարող տեսնել։ Նույնը ի միջառոց Գերմանիայում էր, ոչ ոք չէր հավատում, և բոլորը մտածում էին, որ այս Էրխարդի վերջն է եկել, Էրխարդին կհեռացնե, և այլ, և այլ, և ինքը պատմության մեջ կմնա որպես անհաջողակ, բայց հակառակը տեղի ունեցավ, և հաջորդ քայլը արդեն պետք է արվեր, պետք էր մասնավոր սեփականության հարցը լուծվեր։ Իսկ դա շատ էական նշանակություն ուներ, որովհետև ամեն ինչ պետական էր, պատերազմից հետո ոչինչ չկար, և մասնավորեցման գործընթաց սկսվեց։ Եվ դրա արդյունքում եղավ այն, որ հայտնվեցին շատ մարդիկ, որոնք պարզապես ցանկանում էին Գերմանիայի տնտեսության մեջ ներդրումներ անել։ Եվ Գերմանիայի տնտեսությունը միանգամից աշխուժացավ։ Դրա հաջորդ քայլը եղավ հողերի մասնավորեցման խնդիրը։ Այստեղ մի կարևոր հանգամանք կա, որ Գերմանիայի զարգացումը գյուղատնտեսության մեջ տեղի ունեցել այսպես կոչված յունկերական հողատիրության սկզբունքով։ Յունկերները դրանք նախկին արիստոկրատներն էին, դեռևս հռոմեական կայսրությունից եկած, որոնք իրենց ազնվական կոչման համար համապատասխան հողատարածներ ունեցան և ունեն։ Եվ Գերմանիան 48 թվականին պետք է գներ հողազրկման այդ յունկերներին իրենց հողերից։ Եվ գնաց դրան։ Եվ արդյունքում եղավ այն, որ այսօր 2020 թվականին Գերմանիայի գյուղատնտեսությունն ապահովում էր ներքին պահանջի 90%։ Իհարկե պետք է չմոռանանք մի շատ կարևոր հանգամանք եւս. ինքը գերմանացու կերպարը, աշխատասեր, հոգատար իր գործի նկատմամբ, պահանջատեր իր աշխատանքի նկատմամբ, որակյալ, եւ այս ամենը հետագայում Գերմանիայի նոր իմիջ մցրեց, մինչ այդ երկար, որ իր արտադրանքը որակյալն էր, բարձր որակի էր, եւ ամենտեղ ընդունվում էր իր չափանիշները։ Մի կարևոր խնդիր էր կար, որը եւ պատերազմի հետևանքի արդյունք էր, այսինքն պահանջարկը երկրի ներսում շատ էր, չկար տնտեսություն,
ոչինչ չկար եւ հարկավոր էր ներքին շուկայի պահանջը բավարարել։ Սա շատ կարևոր գործոն է, որ երկրի տնտեսությունը կարող էր զարգանալ հենց ներքին պահանջարկը բավարարելու համար։ Եվ այդտեղ ավելացավ մեկ ուրիշ հանգամանք, իհարկե կարող եք բոլորը այդպես էլ հարցը գտան, բայց որտեղից գումարները։ Այդտեղ հայտնվեց Մարշալը, Ամերիկայի արտաքին գործերի նախարարը, որի անունով կոչվեց այդ ամբողջ ծրագիրը, 17.5 միլիարդ ներդրում էր նախատեսված ամբողջ Եվրոպայի համար, որից 1.5 միլիարդ ուղղակի տրվեց Գերմանիային այդ տնտեսական բարեփոխումները անելու համար։ Բայց հետագայում, երբ որ մի գործոն խաղի մեջ մտավ, կորեական գործոնը, այսինքն կորեական պատերազմը, երբ որ սկսեց, այդտեղ արդեն սովետական միություն կամ սոցիալիստական ճամբար եւ կապիտալիստական ճամբար հակասությունները սրվեցին, եւ Ամերիկայի միացյալներն զգաց, որ ինքը կարիք ունի գերմանական տնտեսության։ Եվ նախկինում նախատեսված էր հետեւյալը, որ ռազմատուգանքների մեջ մտած էր ամբողջ գերմանական տնտեսության ապամոնտաժում։ Եվ պատահական չէ, դուք կարող եք հարցնել ձեր, եթե տատիկներ, պապիկներ կար, իրենք կպատմեն, որ աշխատել են գործարաններում, որտեղ Գերմանիայից տեղափոխված սարքավորումներ կան։ Մինչ օրս կան այդ սարքավորումները, հավատացեց եղեք, որ դրանք նույնիսկ մինչև հիմա աշխատում են։ Երբ որ այդ պատերազմը եղավ, Ամերիկան դադարեցրեց ապամոնտաժումը եւ թույլ տվեց, որպեսզի Գերմանիան շարունակի օգտագործել իր տնտեսական հզորությունները, այդ թվում ռազմական, այլևս կատարելով արևմտյան երկրները, ես նկատում եմ հիմնականում Ամերիկայի միացյալ նահանգների պատվերները։ Այսինքն սրանք գործոններ էին, որոնք կիրառվեցին Էրխարդի կողմից եւ նպաստեցին Էրխարդի գաղափարները իրականացնելու։ Եվ պատահական չէր, որ հետագայում շատ երկրներ փորձում էին կրկնօրինակել գերմանական փորձը, բայց այդտեղ իհարկե յուրահատկությունը կար։ Յուրահատկությունից ամենակարևորը իհարկե ինքը գերմանացի ազգներ, ինքը գերմանացի երևույթներ, որը չկար որևէտեղ։ Եվ այս մշակույթը մինչ օրս գերակշռող է, գերակայող է հենց Գերմանիայում, եւ պատահական չէ, որ երբ որ համեմատում ենք տարբեր երկրների տնտեսություններ, այժմ ինչ առավելություններ եւ պակասություններ էսպես կա, Գերմանիայի ամենամեծ առավելությունը հենց ինքը կադրերն է։ Բայց վերջին տարիներին, տես մի օրինաչափություն էր կար, որը արժի նշել, ինչ Էրխարդը կար իշխանության Ադենաուերի հետ միասին, դեռս մինչև 60 թվականը նրանք միասին են եղել, այսինքն 49 թվականից մինչև 60 թվականը հաջողությամբ կարողացել են երկու ընտրություններ հաղթել, եւ առաջին ընտրությունները, որ երկրորդը 53 թվականն էր, նրանք ուղղակի բացարձակ առավելություն ստացան, արդեն ժողովուրդը տեսել էր, թե ինչ է կատարում երկրում, ինչպես աշխուժություն կա, եւ երկու անգամ պարզապես աշխատավարձները, կյանքի կես համակարգակներ ավելացել, մարդիկ մեքենաներ էին գնում, մարդիկ արդեն տներ էին գնում, սկսեց սոցիալական բնակարանային շինարարություն իրականացնել լայն մասշտաբ ներդրումներ, այսինքն մարդկանց մինչև 60 քառակուսի մետրանոց բնակարաններ, այդ թվում ընտանիք, եթե կար նրանց մի քիչ ավել 80-90, եթե միայնակ էին մինչև 60 քառակուսի մետր, դրա համար տրվում էր եւ վարկ, 0% տոկոսադրուք եւ օգնություն, եւ այսինքն մարդիկ այդ պատերազմի հաղթահարման այդ դժվարությունները շատ թեթեւ տարան։ Հիշեցնեմ, որ խորհրդային միությունում էլ այդպիսի մի ծրագիր կար, հետո կոչվում էր Խրուշչովկաներ։ Դրանք հենց իմիջիալոս կրկնօրինակված էին մասամբ Գերմանիայի, մասամբ Մեծ Բրիտանիայով, եւ դրանք կառուցվել էին ժամանակավոր տներ, դրանք մշտական չէին, այսինքն դրանք պետք է 15-20 տարի հետո կանդվեին։ Այդպես էլ եղավ, եւ Գերմանիայում, եւ Մեծ Բրիտանիայում այդ բնակարաններն ուղղակի քանդվեցին։ Ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում մեզնից շատեր ապրում են այդ բնակարաններում, դրանք ֆիզիկապես բարոյապես մաշված են, դրանք նույնիսկ այսօրվա չափանիշների մեջ չեն էլ տեղավորում, եւ մեր քաղաքային իշխանության մեծագույն խնդիրներից մեկն այդ ուղղակի բնակարանային ֆոզլից ազատվելը։ Հիշեցնեմ, որ Ռուսաստանում, Մոսկվայում 10 տարի առաջ, դերևս Լուշկովի ժամանակ սկսվեց, եւ անցյալ տարի ուղղակի ավարտվեց այդ ֆոնդերի դեմոնտաժը։ Այսինքն Գերմանիան այդ խնդիրը դրել էր լուծեց եւ արագ բնակարանները ապահովեց, հասկանալի էր, պատերազմից հետո անտուն բնակարան չունեցող, ապագա չունեցող, եւ Էրխարդը սա էր ասում։ Ամենակարևորը, որպեսզի մենք կարողանանք ապագային նկատմամբ հավատացում մտցնել մեր մարդկանց մեջ, հոգեբանական վիճակը փոխել։ Իմիջիալոց մի հետաքրքիր մոտեցում էր կար իր մոտ, որ ինքը ասում էր, որ տնտեսությունը ընդհանրապես 50%-ով կախված է հոգեբանությունից մարդկանց։ Եթե դուք կարողանում եք մարդկանց հոգեբանությունը փոխել, դուք կարողանաք հաջողություն ունենալ։ Մարդկանց շուկայական տնտեսության տրամադրեր կամ չտրամադրերը կապված է ձեր գործողություններից 50%-ով։ 50%-ից մարդիկ իրենք պետք է այդ որոշումները ընդունեն։ Եվ պատահական չէ, որ 60 թվականին, երբ որ Ադենաուերը միջերոց հեռացավ, բայց ինքը չերաշխավորեց, որ Էրխարդը լինի երկրի կանցլեր։ Այդ ժամանակ արդեն ինքը փոխ կանցլեր էր Էրխարդը, բայց
ժողովուրդը որոշեց կամ ավելի շուտ կուսակցականները, որտեղ 49 թվականից սկսած Գերմանիայի կառավարման մոդելը խորհրդարանական էր եւ խորհրդարանում մեծամասնություն էր ընտրում իր վարչապետին, իր կառավարությունը, 60 թվականին Էրխարդի համախոհները որոշեցին, որ ինքը պետք է լինի երկրի վարչապետը, բայց ինքը այդպես էլ լիարժեք վարչապետ չկարողացավ դառնալ։ Ինքը լինելով լրջագույն գիտնական, տնտեսագետ եւ կիրառական, տնտեսագետ լրջագույն հաջողություններ ունեցող քաղաքական, հատկապես արտաքին քաղաքականության մեջ ընկալելի չդարձավ։ Երևի դժվար պայմաններ էին, բայց բոլոր դեպքերում իրենցից հետո իշխանության եկան արդեն սոցիալ-դեմոկրատները, որոնք ուղակի ուղղությունը փոխեցին, պետական մասնակցության դերը մեծացրին։ Այդտեղ մի երևի ճակատագրական սխալ իրենք թույլ տվեցին, սոցիալական մեծ խոստումներ տվեցին եւ պետության գումարների մեծ մասը արդեն ուղվում էր ոչ թե տնտեսության զարգացմանը, այլ սոցիալական այդ խոստումների կատարմանը, որը հետագայում Գերմանիայի տնտեսության ճգնաժամի պատճառ դարձավ։ Բայց քանի որ Գերմանիայում այդ ընտրական մեխանիզմը իրենց պետության կայունության կարևորագույն գործիքն է եւ չափանիշը, իրենք կարողանում են հաղթահարել եւ մինչեւ հիմա իրենց զարգացման մեջ այդպիսի վայրի վերումներ եղել են։ Վերջին անգամ դրանք 2008 թվականին համաշխարհային ֆինանսական տնտեսական ճգնաժամի, բայց կարծես թե պոտենցիալը Գերմանիայի արդեն այնչի ինչ որ նախկինում էր, եւ պատահական չէ որ 18 թվականին արդեն Անգելա Մերկելի կառավարությունը որոշեց էականորեն հիմնովին փոխի քաղաքական դոկտրինը եւ տնտեսական նաեւ։ Տնտեսական այն առումով, որ ինքը հասկացավ, որ համաշխարհային մրցակցության մեջ զիջում է իր տեղը այնպիսի երկրներին, ինչպես նույն Չինաստանն է, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ արագ զարգացող այնպիսի երկրներին, ինչպիսին կարող են լինել հարավ-ասիական վագրերը, հանձնես Ինդոնեզիա, Մալազիա եւ նաեւ այդտեղ Հնդկաստանները արդեն մրցակից դառնում։ Իսկ դրա հիմնական պատճառն էր, որ այդ երկրներում սոցիալական քաղաքականությունը որպես այդպեսին չկար, կամ եթե կար, շատ քիչ էր։ Նրանց սոցիալական ուղղվածության տնտեսություն չունեին։ Իսկ Գերմանիայի սոցիալական ուղղվածության տնտեսությունը բերում էր նրան, որ չհարկվող շահույթի 65%-ը հարկվում էր։ Եվ տնտեսավարողին ազատ գումարներ չէր մտնում, որպեսզի ինքը կարողանար դանկներ դրել, նոր դերումներ անել կամ նոր տեխնոլոգիաների ձեռքբերման համար։ Եվ Անգելա Մերկելի քաղաքականությունից հետո 2 տարվա մեջ այդ 65-ը 45% դարձավ։ Եվ այնտեղ տնտեսական արդեն աշխուժություն կար, եւ ավելին ասեմ ձեզ, որ 19 թվականը, երբ որ ամփոփվում էր, ճիշտ է, այնտեղ արդեն ռեցեսիոն պրոցեսներ կային, տնտեսությունը 0.1-0.2 տնտեսական աճ էր ցույց տալիս, բայց գործազրկությունը իջավ նվազագույն 3.2-3.3%, որը նշանակում է ընդհանրապես չկար, եւ Գերմանիան պահանջ ունի, լրջագույնս պահանջ ունի որակյալ մասնագետների, եւ ինքը հիմա աշխարհի տարբեր տեղերից հավաքում է։ Նույնիսկ հիմա, երբ որ համաշխարհային ճգնաժամի մեջ են գտնվում նոր կորոնավիրուսի պատճառով, Գերմանիայի գործազրկությունը 4.9%, այսինքն կապիտալիստական տնտեսության տնտեսագիտության չափանիշների մեջ դա ոչինչ է։ Նույնիսկ այս հանգամանքը կա, բայց այս հարցում էլ իհարկե Գերմանիան ինքը յուրահատուկ մոտեցում է ցուցաբերում իր քաղաքականության արդյունքում զուտ առողջապահական կորուստները շատ նվազագույն են, տնտեսության կորուստներն էլ այդքան մեծ չեն, եւ երկրորդ երամսյակից հետո, այսինքն կիսամյակից հետո այնտեղ արդեն արժշտություն են նկատվում, թեկուզ եւ գնահատվում է, որ 2020 թվականին իր տնտեսական կորուստները 6.5% կլինեն, բայց եկող տարի նախատեսվում է 5.3% տնտեսական աճ, եւ ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքների վերացումը կլինի 20 տնտեսական հետևանքների վերացումը 2022 թվականին, նոր Գերմանիան կվերականգնի իր նախակորոնավիրուսյան տնտեսության հզորությունները։ Եվ սա ամեն ինչը պայմանավորված է 49 թվականին տնտեսական գաղափարախոսության մեջ դրված այդ գաղափարների պահպանմամբ։ Ինչքան է փոխվել, ինչքան էր տարբեր կուսակցությունների, տարբեր ծրագրերին իրականացվել, բայց գերմանական ժողովուրդը, Գերմանիայի ընդհանրապես պետությունը զգացել է, որ իր տնտեսության առանձնահատկությունը կայանում է նրանում, որ տնտեսության մեջ բարեկեցության, համաժողովրդական բարեկեցության խնդիրը ամենակարևորն է։ Եվ պատահական չէ, որ երբ որ տնտեսության չափորոշիչներն են գնահատում, Գերմանիայի տնտեսության մեջ 60-ից 70% համախառը ներքին արդյունքը ստեղծում են փոքր եւ միջին ձեռնարկատերերը։ Սա Գերմանիայի տնտեսության յուրահատկությունն է, հենց համատարած կամ համընդհանուր բարեկեցիկ երկրի գաղափարը հենց սրանում է, որ երբ որ դուք ունեք 65-ից 70% ազգաբնակչություն, որը ըստ էության սոցիալական, ֆինանսական խնդիր չունի, դուք ունեք իհարկե դրա մեջ սոցիալապես անապահով խավ, տարբեր հանգամանքների ծերնելով, որը միշտ էր կլինի, որը միշտ էր կա, շատ բնական է, եւ այդ հարցերը պետք է հենց պետությունը իր
մնացածի հաշվինուցի եւ կան որոշակի ազգամնակչության խումբ, որը ավելին է քան այդ միջին եւ խոշորն է, բայց նրանց տնտեսական ազդեցությունը եւ նաեւ քաղաքական ազդեցությունը գերմանացիների կյանքում շատ նվազագույն է հասցված։ Մի հանգամանք մոռացա, որտեւ շատ բնորոշ է Գերմանիայի ամբողջ պատմությունը եւ տնտեսությունը։ Իհարկե, այս խարտի բարեփոխումներում հաջողությունը, բարեփոխումների հաջողությունը պայմանավորված էր նաև իրենց տեղական ինքնակառավարման համակարգով։ Ընդհանրապես Գերմանիան եղել է քաղաքների պետություն, հետագայում երկրամասերի կամ հողերի պետություն։ Պատահական չէ, որ իրենք այդպես էլ կոչում են Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետություն։ Եվ ամենակարևորը, սա հատկապես շատ ուսուցանելի է Ռուսաստանի համար, որտեղ այնտեղ է Ռուսաստանի Ֆեդերատիվ Հանրապետություն, Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետություն, նույնը կա նաև Շվեյցարիայի։ Բայց եթե Շվեյցարիայը Գերմանիայի համար դա դասական ֆեդերացիաներ են, որտեղ անդամները, ֆեդերատիվ միավորները անկախ են, լիարժեք, ունեն իրենց կառավարությունը, ունեն իրենց խորհրդարանը, ունեն իրենց բյուջեն, իրենց յուրահատուկ քաղաքականությունը եւ դրանով ամեն մեկը առանձնանում է։ Այսինքն նրանք որպես պետություններ են, որոնք միավորվել են մի ընդհանուր գաղափարի շուրջ։ 1871-ին Բիսմարկն էր, որը կարողացավ Ֆրանսիայի հաղթանակ տանել, եւ այդ Ֆրանսիայի հաղթանակից օգտվողները, հատկապես Էլզաս Լոթարինգիան, երբ որ միացվեց Գերմանիային, շատ գայթակղիչ էր եւ մնացածը այդ գաղափարի շուրջ համախմբվեցին եւ ստեղծվեց Գերմանիա միասնական։ Էրհարթի արդեն Գերմանիան պատերազմից հետո հենց նմանատիպ գաղափարի շուրջ ստեղծվեց։ Եվ այս ֆեդերացիայի միավորները իրենք լիարժեք մասնակցություն ունեցան Գերմանիայի տնտեսության վերականգնմանը։ Ցավոք սրտի Ռուսաստանում, Ելցինյան ժամանակաշրջանի Ռուսաստանը այդ քաղաքը, ցավոքը հիմա է։ Այն ժամանակ շատ դրական էր։ Ելցինը գնում էր այդ ճանապարով։ Եվ Ելցինից հետո այսպիսի մի գաղափար տարածվեց, որ այդպիսով Ռուսաստանը պարզապես կքանդվի։ Թաթարստանը կձգտի իր ինքնա ճանապարով, Չեչնիան իր ճանապարով, առավել ևս կար չեչենական սինդրոմ, որը շատ ազդեցիկ էր եւ այդ պայմաններում ցավոք սրտի արդեն հիմա կարող եմ ասել, Ռուսաստանը գնաց այդ ճանապարով։ Այնտեղ ԱՄՆ-ով ֆեդերացիան, բայց այնտեղ ունիտար միասնական մի երկիր է, որտեղ կենտրոնը ամեն ինչի ընդունակ է եւ ամեն ինչ անում է։ Եվ Ռուսաստանի զարգացման խոչընդոտներից մեկը հենց այդպիսին է։ Երբ որ տեսնում եմ, որ գումարները գնում է կենտրոն, այնտեղից չի վերադառնում եւ ինքնուրույնություն չկա։ Այսինքն Գերմանիայի տնտեսական հրաշքի նաեւ ուսուցաների կողմերից մեկը տեղական ինքնակառավարման համակարգ ունենալն է։ Մեր հանրապետության խնդիրներից մեկը նաեւ այն է, որ մենք այդպես էլ 30 տարվա ընթացքում չկարողացանք լիարժեք տեղական ինքնակառավարման համակարգ ստեղծել։ Սա էլ միջառուս պայմանավորված էր քաղաքական խնդիրներով, որովհետև 20 տարվա ընթացքում գործող իշխանությունը մինչև 18-ի ուզում էր իր կամակատարներ ունենալ տեղերում եւ ոչ թե տեղական ինքնակառավարում լիարժեք առումով։ Ինքը չէր ուզենա, որ քաղաքացին Հայաստանի Հանրապետությանը իր ընտրությունը կատարեր առանց հրահանգների։ Ինքնակամ, իսկապես իր ցանկությամբ, միգուցե շատ դեպքերում անհաջող, բայց անհաջողը հետո վերջի վերջո բերում է անհաջողության եւ ընտրության։ Մի կարևոր գաղափարեր կար, որի այսպես ասեմ, պաշտպան ջատագով մինչև հիմա դրա պայքարողներ Էրհարտը, մրցակցության խնդիրներ, ազատություն եւ մրցակցություն։ Ինքը առանց դրա չէր տեսնում որևէ մի զարգացում։ Եվ քանի մրցակցություն չկար, ինքը զարգացում չէր տեսնում։ Եվ պատահական չէր, որ 48-9 թվականների իր ամենամեծ խնդիրը, այդպես էր ինքը համարում իր հուշերում գրում, կանում էր նրանում, որպեսզի չթողնի մենաշնորների հայտնվելուն, մոնոպոլիաների հայտնվելուն եւ գերիշխանության։ Ինքը ամեն կերպ, ամեն միջոցներով պայքարում էր դրա դեմ եւ 51 թե 52 թվականին հակամենաշնորհային այդ մարմինը ստեղծեց պետական մակարդակով, որը իր ցանկացած քայլ, երբ որ զգում էր, որ որևէ մի բնակավարում այդ մենաշնորհը ստեղծի, նույնիսկ հնարավորություն կա, որ այս դրական ինչ որ բաստողման հետևանք կար, միանգամից դրա դեմ առնում էին, առավելևս դա իրենք զգացել են իրենց մաշկի վրա, մինչ բարեփոխումները, երբ որ շուկայում կային եւ հացի, ես պատահական չասցի, որ միանգամից երբ որ գները ազատականացվեցին, շուկան լցվեց ապրանքներով։ Այսինքն իրականում դրանք կային, իրանք դրանք կային պահեսներում։ Իրանք դա ուղղակի հենց այն նպատակով, որ ավելի թանկ վաճառեն, որ ավելի պահանջված լինեն, դա պատճառ էր մենաշնորհների, առանձին մարդկանց, առանձին խմբերի գոյության եւ այդ մարդիկ իրենց շահերը տանում էին առաջ։
Եվ Էրխարդը իր ամբողջ գործնեության նպատակ էր դրել, որ դարապես մենաշնորները, որպես այդպես ինչ լինի, եւ ինքը կարողացավ դա անել, եւ Գերմանիայում ոչ օրս այդ քաղաքականությունը իրականացվում է եւ վերջին ժամանակներում հատկապես գերմանական իշխանությունների եւ նաեւ եվրոպական իշխանությունների թիրախում են հայտնվել հերահաղորդակցության գիգանտները։ Եվ մի վերջին երևի նկատառում, սա էլ շատ հետաքրքիր մտածում է զուտ մասնագիտական, տնտեսագիտական առումով, արդյունքի ստեղծման եւ բաշխման հարաբերություններին Էրխարդը բացատրում էր հետեւյալ կերպ, որ ճիշտ արդյունքը ստեղծել եւ հնարավորինս մաքսիմալ արդյունք ստեղծել։ Երբ որ դուք չեք ունենում շատ արդյունք եւ սկսում եք զբաղվել դրա բաշխմամբ, դուք ունենում եք շատ ճշտամիներ եւ ոչ բոլորն են բավարարված դուրս գալիս։ Երբ որ տորթը կամ պիցցան փոքր են, այդ բաժանելը շատ դժվար է։ Երբ որ մեծ են, իրենք բաժանելու հնարավորությունը շատ ավելի մեծ է, եւ այդ դեպքում բավարարվածները շատ կլինեն։ Եվ այդ առումով ինքը միշտ ասում է, որ պետք է ամեն ինչ անել տնտեսության զարգացմանը, տնտեսության մեծացմանը։ Սա իր գաղափարներից մեկն է, որը կարծում շատ օգտակար է նաեւ այսօրվա Հայաստանին։ Մենք պետք է կարողանանք մեր տնտեսության չափերը մեծացնել։ Մենք պետք է կարողանանք մեր գյուղատնտեսություն, արդյունաբերություն, արտադրություն, ծառայությունների ծավալները մեծացնենք, ընդգրկուն դարձնենք, եւ այդ առումով մենք պետք է կարողանանք ռեսուրսներ գտնել։ Այսինքն, երբ որ մենք զբաղված ենք փոքր այդպիսի արդյունքի բաժանմամբ, հաստատ ոչ մեկ բավարար չի լինի։ Կարող է մեկին մի ինչ որ 5 դրամ տանք ավել, մեկին 10 դրամ տանք ավել, բայց այդ խնդիրը չի լուծի։ Այնպես ինչպես ասենք այսօր կենսաթոշակառուների կամ սոցիալական անապահով խավի հարցն ենք լուծում, ավելացնում ենք ճիշտ է 5000 դրամ, որ զգալի է Հայաստանի Հանրապետության համար, բայց ընդհանուր կենսամակարդակի համար դա իրական ազդեցություն չունի։ Եվ այդ պատճառով մեր հիմնական նպատակը պետք է լինի հենց համախառն ներքին արդյունքի կամ տնտեսության չափերի մեծացումը։ Մեր խնդիրները կայանում են դրանով, որ մենք փոքր չափի տնտեսություն ունենք, եւ մենաշնորների գոյությունը, նոր մենաշնորների առաջացումն է նաև պայմանավորված դրանով։ Գերմանիայի տնտեսության մասին այլ ձևով էլ կարելի է իհարկե խոսել։ Հիմա ես կարող եմ սկսել թվարկել իր հաջողությունները վերջին 10-20 տարվա ընթացքում, թե ինչպես կարողացավ նա դառնալ աշխարհի համար առաջին արտահանող երկիրը մինչ վերջերս, մինչ վերջին 3 տարին։ Հիմա Չինաստանն է, եւ սա նաև Գերմանիայի տնտեսության առավելություններից մեկն է, ասեմ ձեզ, որ ինքը ամեն ինչ ուղում էր արտահանման։ Բայց սա նաև հիմա տնտեսության իր սխալներից մեկն է, որը փորձում է ուղղել Անգելա Մերկելը, ես հիմա կասեմ ինչու՞ է կանանում խնդիրը։ Ամեն ինչ արվում է, որ գերմանական արտադրանքը պետք է դրսում պահանջված լինի եւ պետք է վաճառվի, եւ պատճառը դա է, որ Գերմանիայի արտաքին առևտրի հաշվեկշիռը ոչ հիմա դրական է։ Նույնիսկ այս կորոնավիրուսի պայմաններում ինքը ունի 195 միլիարդ, եթե չեմ հաշվում, եթե չեմ սխալվում, պլյուս, այսինքն ինքը արտարժույթի մուտք է ապահովում, իր երկրին խնդիր չկա, ներքին խնդիրներ, որ առաջանա, որ պարկ վերցնի դրսից, որպեսզի կարողանա արտարժութային իր պահանջները բավարարել։ Արտաքին պարտքի առումով էլ ասեմ, պետական պարտքի առումով 58% է իր պետական պարտքը, որը իր նմանատիպ երկրների համար կարիաշը շատ ցածր է։ Ամերիկայի միացյալ նահանգներին արդեն իր համախառն ներքին արդյունքը գերազանցել է, Մեծ Բրիտանիան գերազանցել է, Ճապոնիան 2.5 անգամ ավել, Իտալիան 2 անգամ եւ ավել։ Այսպիսի իրավիճակում 50.3%-ը շատ նորմալ թիվ է, բայց ինչ են նկատել վերջին 20 տարվա ընթացքում վերլուծաբանները, այդ թվում նաև հենց Գերմանիայի կառավարության ներկայացուցիչները, որ առավել ուշադրություն դարձնելով արտահանմանը, հիմնական ներդրումները գնում էր այն ճյուղերին, որոնք ապահովում էին արտահանումը, բայց առողջապահություն, կրթություն, նոր տեխնոլոգիաներ, ինովացիաներ այդ առումով այդտեղ ներդրումներ չկար։ Եվ այս է, որ 18 թվականի գերմանական նոր կառավարության քաղաքականության փոփոխությունը ցանում է կանոն, որ իրենք որոշեցին, որ ներդրումների ուղղությունը պետք է փոխեր։ Այսինքն, լրջագույն փոփոխություններ առողջապահական համակարգում, լրջագույն փոփոխություններ կրթական համակարգում, լրջագույն փոփոխություններ նոր տեխնոլոգիաներում։ Եվ սրանք պետք է տեղի ունենան նոր ներդրումների հաշվին, որոնք նախկինում միգուցե ուղվում էին արտահանման։ Սա արդեն նոր Գերմանիայի գաղափարախոսությունն է, նոր Գերմանիայի պատկերացումներն են, որոնք ուղղված են առաջիկա 4 տարիներին եւ ավելի, միգուցե, որովհետեւ համոզված եմ, որ 22 թվականից հետո խնդիրները չեն փոխվի եւ մրցունակ գերմանական տնտեսությունը կլինի միայն այն ժամանակ, երբ որ լինի որակյալ կրթված, առողջ քաղաքացի։ Այս սրա իրականացմանն է միտված այսօրվա Գերմանիայի
իշխանությունների քաղաքականությունը, որը կարող է ասել, կարող ենք ասել 49 թվականի քաղաքականության ժամանակակից ձևակերպումն է։